Հայաստանն ու Վրաստանը չնայած երկու տարբեր տնտեսական միավորների ինտեգրվելու ճանապարհ են ընտրել, բայց երկու կողմանի հարաբերությունները դրանից չպետք է տուժեն։ Պարզապես ժամանակ առ ժամանակ հարաբերությունները վերալիցքավորելու կարիք է առաջանում։ Պաշտոնական այցով Երևանում գտնվող Վրաստանի խորհրդարանի նախագահը հայտարարեց, որ եկել են բարեկամությունը շարունակելու և ցանկացած հարցում Հայաստանի կողքին լինելու համար։ Հայաստանի ընտրած Եվրասիական տնտեսական միության ուղին և Վրաստանի ընտրած Եվրոմիության ուղին չպետք է խոչընդոտեն մեր երկու երկրների հարաբերություններին, այլ պետք է հնարավորինս օգնեն։ Մեր խորհրդարանական խմբերի միջև արդեն գոյություն ունեն աշխատանքային հարաբերություններ, թեմատիկ ուղղությունը կընտրենք և կաշխատենք։ Գալուստ Սահակյանը երկու երկրների նոր ու տարբեր տնտեսական միությունները հաշվի առնելով առաջարկեց գործընկերությանը նոր մոդել մշակել։ Հայ-վրացական քաղաքական ու տնտեսական հարաբերությունները պետք է կառուցվեն նոր ճանապարհային քարտեզով։ Միակողմանի շահերի հիման վրա չի կարող լինել, ամենայն դեպս երկու խորհրդարանները իրենց ջանքերը կներդնեն, որպեսզի ստեղծվեն պայմաններ ցանկացած խնդիր քննարկելի դարձնելու և այս ճանապարհով հիմնականում կկարողանանք նաև ավելի խորացնել հայ-վրացական բարեկամական հարաբերություն։ Խորհրդարանների ղեկավարները հանդիպումից լրագրողների ջեպաձեռույցից հետո ազգային ժողովի բակում ծառտ ընկեցին ու Գալուստ Սահակյանը ճանապարհեց գործընկերոջը։